է գործելու մարտի 1-ից ուժի մեջ մտնող նոր կարգը։ Առողջապահության նախարարությունից տեղեկացնում են, որ քաղաքացին պետք է մոտենա այն պոլիկլինիկա, որտեղ հաշվարված է ներկայացնի իր գանգատները, իսկ բժիշկը բաց թողնի էլեկտրոնային դեղատոմս։ Դրանից հետո քաղաքացին կարող է մոտենալ ցանկացած դեղատուն, դեղատան աշխատակցին ներկայացնել անձը հաստատող փաստաթուղթ և գնել բժշկի նշանակած դեղամիջոցը։ Նախարարության դեղորայքային քաղաքականության և բժշկական տեխնոլոգիաների վարչության պետ Մարինե Հարությունյանը համոզված է, որ նոր փոփոխությունները կնպաստեն ինքնաբուժմամբ զբաղվողների թվի նվազմանը։ Իսկ ինչպես է նախարարությունը վերահսկելու էլեկտրոնային դեղատոմսի կիրառումը, նախարարության աշխատակիցը Մարա Մասնեց։ Ուրեմն այսօր կառավարության նիստով արդեն անցավ 10-80 կառավարության որոշման փոփոխության նախագիծը, որով նախատեսվում է որոշակի խմբի դեղերի էլեկտրոնային դեղատոմսով անցմանը, այսինքն այս պահի դրությամբ մինչև այս նախագծի շրջանահել ես մի տարի դեղատոմսով թե ուսկրվող դեղերը որոշակի խմբերի մասով, օրինակ հակաբիոտիկներ, հակաբակտերիալներ, հակասնթային դեղեր և միզապարաստոլ տեղապարունակող, աստղազյութ պարունակող դեղերը այս պահին դեղատոմսից դուրս են գրվում թղթային դեղատոմսով, որը ներկայումս միջազգացիները առաջացրել, այսինքն համարյա 80%-ով, լսում եք ինձ։ Այո, լսում եմ դուք ինձ։ Այո, ձայնագրում եք համապատասխան։ 80%-ով այս չի պահպանվում, եւ դեղատները առանց այս կարգը պահպանելու, չնայելով նրան, որ կա վարչական իրավախախտումների օրենքով դուրս նախատեսված դեղերը բաց են թողնում առանց դեղատոմսի։ Դա որոշմամբ կասել էլեկտրոնային դեղատոմսերի անցմանը փոխածուցվող դեղերի մասով, այսքան այն դեղերը, որոնք որ սոցիալական կարգավիճակ ունենալու դեպքում քաղաքացին դիմում է պոլիկլինիկական ծառայություն, այս դեղերի մասով ամբողջապես կդուրս գրվի էլեկտրոնային դեղատոմս, այսինքն օրինակ սակարային դիաբետ ունեցող պացիենտը, որ կդիմի բժշկին, բժիշկը արդեն ոչ թե թղթային դեղատոմս կտա պացիենտին, այլ էլեկտրոնային դեղատոմսը դուրս կգրի, և արդեն պացիենտը ոչ թե կգնա գլխավոր բժշկի մոտ հաստատման և այլն, այլ կգնա այն պոլիկլինիկա, որ տվյալ պոլիկլինիկայի հետ ունի պայմանագիր սպասարկման, և արդեն այնտեղից կստանա իր անվճար կամ զեղչով ստանալիք տեղը, եթե ունի սոցիալական կարգավիճակ։ Իսկ որոշակի արդեն հիվանդ բաների խմբերի մասով արդեն բոլոր քաղաքացիները, եթե ունեն առողջական որևիցե խնդիր, կդիմեն բժշկի, նշեմ, որ մեր երկրում էլ ամբուլատոր պոլիկլինիկական ծառայությունը անվճար է ամբողջապես, արդեն բժիշկը համապատասխան հետազոտությունների առկայության դեպքում անամնես հավաքելով, եթե կգտնի կարիք հակաբիոտիկի, կնշանակի հակաբիոտիկ տեղը էլեկտրոնային եղանակով, այլի նշեմ, հա, հակաբիոտիկներ, հակաբակտերիալ դեղեր, հակասնկային դեղեր, հորմոնային դեղեր և միզապարաստոլ ազդողին պարունակող դեղերը, դրանց համար կնշանակվի արդեն էլեկտրոնային դեղատոմս։ Իսկ 25 թվականի արդեն հունվարի 1-ից կներդրվի էլեկտրոնային դեղատոմսը մնացած այն բոլոր դեղերի համար, որոնց համար անհրաժեշտ է դեղատոմս դեղատանից դեղը ձեռքբերելու համար։ Այդ հոգեմետներ է։ Հասկանալի է։ Տեսեք, Տիկին Հարությունյան, նաև դեղատան աշխատակիցների մոտ կա մտահոգություն, ոչ միայն քաղաքացիների, հիվանդների, մասնավորապես վերջիններս նշում են, թե ինչպես է նախարարությունը վերահսկելու էլեկտրոնային կիրառումը, և արդյոք սա չի կարող, այսպես ասած, պատճառ հանդիսանալ, որպեսզի փոքր դեղատները դուրս մնան այս էլեկտրոնային համակարգից։ Չէ, տեսեք, ուրեմն նախ դեղատունը դրա համար չպետք է մտահոգվի, դա բացառապես արդեն վերահսկողական ֆունկցիա է, որը պետական ֆունկցիա է, սրա համար գոյություն ունի տեսչական մարմին, առողջապահական, և գոյություն ունի վարչական իրավախախտումների օրենքում դուժեր նախատեսված, և տեսչական մարմինը, երբ որ արդեն նման դեպք արձանագրի, համապատասխան տուժտուկանքները կկիրառի։ Դա արդեն այլ ընթացակարգով նախարարության ֆունկցիան չի, կառավարության առանցքը տեսչական մարմին գործունեությունն է, որը ոչ իրականացնում է գործառույթը։ Դա մեկ այդ վերահսկողությունը իրականացնելու մասով,
Իսկ փոքր տեղատների մասը դուրս գալու ընդհանրապես այդ մտահոգությունը չեմ քիսում, բացատրեմ ինչու։ Որովհետև նա այս պահին լիցենզիա ստանալու համար տեղատնային գործներություն իրականացնելու պարտադիր է ԱՀՄԵՏ էլեկտրոնային համակարգի պայմանագրի առկայություն, այսինքն պետք է լինի այդ համակարգին միացված տեղատունը, որպեսզի նման խնդիրները, որովհետև ինքը տեղատունը կարող է նաև փոխատուցող տեղերի մասով, այն որ ասում է, չէ՞, պոլիկլինիկական ծառայության հետ ուղղակի մասնակցած ընդմիջի եւ հանդիսանալ սպասարկող տեղատուն։ Նա պետք է անպայման կպած լինի արդեն այդ ԱՀՄԵՏ համակարգին։ Դա համար պարտադիր է այդ պայմանագրի առկայությունը, եւ եթե չունի էլ նախկին լիցենզավորվածը, ուղղակի պիտի դիմի ԱՀՄԵՏ համակարգ, մեկ երկու օրվա ընթացքում այդ պայմանագիրը կնքի, ստանա ընդամենը այդ մուտք գործելու իրավունքը, եւ ինչ որ հատուկ կամ համակարգիչներ կամ հատուկ էլեկտրոնային սարքավորումներ անհրաժեշտ չէ, որ ասենք տեղատունը, փոքր տեղատունը մեծ ծախսերի հետակապված լինելու չէ, ընդամենը մեզ հեռախոսով է, սա կարել մենք բոլորս որպես քաղաքացի ԱՀՄԵՏ համակարգում ենք, թե մեր հեռախոսը մեզ COVID-ից հետո քաշած։ Այդ նույն համակարգով ենք աշխատում, այսինքն smart հեռախոսի առկայության դեպքում, ես թվում է հիմա էլ են ամենահեռավոր գյուղերից էլ այդտեղ տես բան չկա էլ, որ տեղատան տնօրենը չունենա որոշի էլեկտրոնային համակարգ iPad-ներով, համակարգչով եւ այլն, ու դենց էս հզոր համակարգիչների առկայությունը լինի անհրաժեշտ չի լինելու, եւ անվճար է, այսինքն դրա համար որոշի վճարներ իրականացնել անհրաժեշտ չի։ Դա էլ ամենակարևոր հարցը, որ մի քան տարի առաջ ներծրվել է, սրա համար պետք է տեղատունը վճարել։ Այս պահին ինքը ոչ մի վճար չի իրականացնում։ Ուզում եմ հասկանամ, թե այն ինչ մտահոգություն կարա լինի, որ մտահոգությունը բարձրացնում, որ տեղատունը փոքր չի կարա աշխատի, չէ՞, ուղղակի պետք է ցանկություն ու ընդհանրապես ինքը շատ ամենապարզունակ ծրագիրն է, դուք ուղղակի ձեր գործը չի դա ծանոթ չեք, բայց դրա համար պետք ինչ-որ մասնագիտական կարողություններ համակարգչային։ Պարզունակ ծրագիր է, ուղղակի պացիենտի ID-ն կամ անձնագիրի տվյալները հավաքվում է տվյալ համակարգում, եւ միանգամից էլեկտրոնային տեղատոմսը հարցյունային միանալ բացվում, օրինակ ես որպես պացիենտ, եթե դու ես ասենք թե ինձ բացեն թողում ամոքսացիլին պարունակող որոշի հակաբիոտիկ, կամ 10 հատ նշված, բաց թողեցի 2 հատը, վերջացավ դնաց ու հաստատումը տալիս է այդքան բան։ Հաստատում ես հատուկ կարողություններ, որ օրինակ մեկ-մեկ մեզ ասում են, լո գյուղի տեղատունը կարա աշխատի, այո, կարա աշխատի, սա շատ բազմամասնական ծրագիր է, ու հաշվարկեն, որ մեծամասնությունը համար 70% տեղատունը նա իրանց ներքին այն ծրագրերը աշխատում են, չէ՞, որ դիմում ենք տեղատուն, իրանք հենց այդ համակարգչով էլ աշխատում են։ Տեսեք, Տիկին Հարությունյան, իրանք նույն դեղատների աշխատակիցները, դեղատան սեփականատերերը նշում են, որ այս օրենքը ուղղակի մնալու է որպես օրենք եւ որպես օրինակ վերում են դեռևս 2016 թվականին դեկտեմբերին ընդունված դեղերի մասին օրենքով տուգանքներ են սահմանվել առանց դեղատոմսերի հակաբիոտիկների վաճառքի համար, սակայն նշում են, եկեք հենց մտածենք, եթե բոլոր օրենքներն էլ, եթե դրանք չկիրառվեն հենց շահառուների կողմից, կմնան որպես թղթին գրված օրենք, եթե այս ամեն ինչին մոտենանք այդպես, որ սա գրվել է, ասեն, այ ինձ կգան տուգանեն այդ բախից, ես դա չանեմ, օրինակ հանդիպումների ժամանակ ցավոք մեր դեղագործ դեղագետները իրենք մոռանում են, որ իրենք առողջապահական համակարգի մի մասն են, իրենք ոչ դեղ վաճառող են, ոչ շատ կներեք, որ ասեմ, վաճառքի մասնագետներ չեն, իրենք առողջապահական համակարգի մեզնից մեկն են, այսինքն բժիշկ, դեղագետ, նրանք բոլորս համասահմանված, բժշկական կրթություն բարձրագույն ստացած կամ չին մասնագիտական մասնագետներ, եւ մեր բոլորի առաջնային դերը մարդու առողջությունն է։ Իսկ որ տենց իջեցենք, անթաց սենց վերածենք առևտրի մակարդակի խոսակցությունների, այսինքն ես վախենամ, ես չանեմ ինչ որ բանը, որովհետև մտածեմ, որ այնս կգան կբռնեն կամ չեմ բռնի, ուրեմն չեմ անի,
այդ լուրջ չի, այդ ուղակի սենց շատ վատ մոտեցում է, որով կարելի է ուղակի ամեն ինչին մոտենալ։ Այդ արդեն մեզ ոնց որ բժշկական էս ռայ մարդկանց չի էլ սազում այդ հարցերը քննարկել։ Ճիշտ ասած ինձ որ ասում են, ես շատ բարկանում եմ, որտեղ չի կարելի տենց բաներին տենց մոտենալ, բայց չի աշխատել։ Մենք յուրաքանչյուրս ենք աշխատացնողը, հիմա լավա որ բոլորիս մի հատ հակաբիոտիկա պետք լինում, մենք բոլորս զբաղված ենք ինքնաբուժությամբ, շատ քիչ տոկոսն է որ գնում է բժշկի, պոլիկլինիկայի բժիշկը պարապրոտի կարամատնվի, իր մոտ հիվանդ չլինի, բայց մենք բոլորս մեր երկիրը ինքնաբուժության տոկոսներով եւ մակարդակով ամենաբարձրն է դա, որտեղ մենք ցույց ենք հարևանն ասնել, բարեկամին ասնել, դա միանշանակ չէ, ոչ հարցնում ենք դու բժիշկ ես կամ գնում ենք դեղատան աշխատողին ենք ասնում, ասենք միջին մասնագիտական կրթությամբ մարդը մեզ նշանակում ամենաբարձր սպեկտրի հակաբիոտիկը, որը մեզ լրիվ շարքի ցանում է, հետո որ մենք խնդիր ենք ունենում իրոք դրա խնդիրն ունենում ենք պիտի ով այդ դեղը մեր վրա չի ազդում, օրինակը COVID-ն է։ Կամ հարևան ծանոթի օրինակով մենք ինքներս ինքնաբուժությամբ ենք զբաղվում։ Այո, ասնա օրինակ է նոր մեկը ասվա։ Ես խմեցի, մամայիս մոտել էր նույն սիմպտոմները, մամայիս էլ ես իմ գնացի առա խմեցի, ասեմ, բայց ասենք թե տարի գոյություն ունի, հիվանդության տեսակ գոյություն, քաշ գոյություն ունի, օրգանիզմը ինդիվիդուալ է, տեսնես մի դեղ կաշխատում կլինես ու բոլորը վրա դեղ կազդեն։ Հիմա մենք ասենք թե որ անդադ այդ քաղաքականությունը վերցնենք, որ գնանք այն հնդկական ցեղերի դմանվենք, կարող ենք տանենք ու քննենք դրան, բայց ասենք թե նորմալ զարգացած աշխարհում էս նորություն չի էլի, ծիծաղալու բանը, որ սրա վրա մենք անդադ սենց հլը քննարկում ենք, հլը մտահոգություններ են հնչում։ Եվ տիկին Հարությունյան ջան, չթարշալով ձեր համբերությունը, մեկ հարց եւ պոլիկլինիկաների բժիշկների կողմից բարձրաձայնած նշում են, որ սա լրացուցիչ իրենց համար ժամանակատար խնդիր է լինելու, առանց այն էլ իրենց պոլիկլինիկաները բոլորս էլ մեր աշխատանքի մեջ որ ինչ որ մի բան ավելանում է, կարող ասենք, վայ, այս գործը sense ավելացավ եւ այլն, բայց դա հենց բժշկի աշխատանքն է եւ մենք վարձատրվում ենք դրա համար, մեր բժիշկն էլ աշխատում է դրա համար, իրենց օգնությամբ այդ գործողությունը իրականացի, դա հենց բոլորիս աշխատանքն է, որ պիտի իրականացնենք համբերատար եւ օգտանելով մեր պացիենտի համար։ Շատ շնորհակալ եմ։ Եթե չպիտի մոտենանք այդ հարցին, որ այո, եթե հիմա որ շաքի պոլիկլինիկական ծառայություններ կնեն, որտեղ արդեն հոսքերը շատ կլինեն, փախկաստը այսօր բժշկական մասնագիտությունների շարքում ենք մեր համալսարանները, բազմաթիվ ուսանողներ ունենք եւ բժիշկներ ունենք, բոլոր նենց չի որ ունենք մենք մասնագիտական խնդիր, թող հաստիկներ ավելացնեն, նոր մասնագետներ ներգրավեն, բայց ամենայն դեպս 2025 թվականից էլ ավելի աճելու ծավալը, որովհետեւ արդեն նինքանի արդեն 100 անվանում դեղեր են նորից մտնելու դեղատամսը դուսկալվող դեղեր ցանկի մեջ, դեղատամից դուսկալվող։ Շնորհակալ եմ տիկին Հարությունյան ձեզ։ Շնորհակալ եմ, առողջություն ձեզ եւ ստացություն ձեզ։